Իրանական են, ոչինչ։ Չէ, չենք հավատա, չենք, աչքովս տեսնում չեմ հավատա։ Մեր ձևով ներկայացնում եմ մեր ձևով շարժումը։ Հա? Ասում են ուժեղացնենք Հայաստանը։ Հա, ուժեղացրեք։ Ուժեղացնեմ, բա Նիկոլ Փաշինյանից գոհ եք այսինքն։ Այո։ Չեք շեղվի դեպի էս։ Չէ, չէ, չէ։ Լսի, ես որ ելնեի ինչ որ հնարավորության տեր, ձեզ կտայի Հայաստանի Հանրապետության համար առաջին ուժեղ տիկինը։ Զգուշ եղեք։ Պատասխանեմ ջան։ Նանե ջան, հարցը դեպ պատասխանեմ։ Չէ, չի ստացվում այսօր։ Չէ։ Բայց ինչ եք ինձ հիշում, կարաք մոռանաք, չէ՞, 2 տարի անցել։ Ոնց կարանք մոռանանք, ձեր նման։ Հարցում արա արխային, հարցում արա։ Պրոբլեմ չունես, հարցում արա, մենք էլ պատասխանենք։ Սամվել Կարապետյանին ինչի չեք ընտրում։ Ինք Սամվել Կարապետյանին ով ա, որ պիտի ընտրենք, ցավը տանենք։ Ինձ ժպտում էիք, ինձ թվաց։ Չէ, ես ձեզի պրոստը բալետ եմ անում։ Այո։ Նիկոլ Փաշինյանի համերգին ինչի չեք գնացել։ Ես չեմ մասնակցում համերգներին։ Բոքսերով Քոչարյանն էլ ա ֆիզիկական գործ արել Ռուսաստանում, չգիտեի։ Ֆիզիկական լավ թալանել է։ Ֆիզիկական լավ թալանել վերջ։ Խի եմ խփել։ Ես արդեն քոչարյանական եմ դարձել։ Չեմ հավատում։ Չեմ հավատում։ Ինչի չեք հավատում։ Ուրեմն կարա Ոչ մեկ չի։ Գյումրիից։ Գնամ։ Հա, բա Ինձ ոնց։ որպես լրագրող չեք սիրում։ Հա, որպես լրագրող սիրում եմ, բայց որպես քոչարյանական չեմ սիրի։ Նայեք, բայց ինքը խոստանում է հզոր Հայաստան։ Չէ, ինքը չի կարա, Ինչի։ որովհետև չի կարա ինքը հզոր Հայաստան կառուցի։ Նիկոլը, մեր Նիկոլը շատ լավ կառուցել է, կառուցում է ու կկառուցի։ Ապրել, շատ ճիշտ ասեցիր։ Լավ օր ձեզ։ Խնդրում եք, այդ նկարները փոխեք էլի վրայից։ Չես ասում։ Ինչին չի, ինձ չի սազում իմ Մենք ֆոնի ձեզ շատ վրա։ լավ ճանաչում ենք, գիտեք։ Բայց լավ չի որ ճանաչում եք, հիմա այս հարցում չեմ կարող նորմալ անել։ Որ այդքան հարց տվիր չպատասխանեցին։ Ով։ Քոչարյանը։ Ինչ հարց ունեք Քոչարյանին հաջորդ անգամվա համար։ Նորից սպանելու։ Դուք հարց չունեք Ժողովրդի, Չէ։ ժողովրդի խնդրանքն է, որ Քոչարյանին ասում են գնա հանգստի, խելոք նստի տեղդ։ Բա Նիկոլ Փաշինյանը ինչ անի։ Նիկոլ Փաշինյանը վեճնի մեր ղեկավարն է։ Վեճնի։ Այո։ Բա նոր եկող սերունդը ինչ պիտի անի։ Այսինքն Նորից էլի ընտրելու է Նիկոլ Փաշինյանին։ Որովհետև ինքը խաղաղություն վերջապես բերեց այս երկրին։ Բայց 70% այսօր հայ ազգը ընտրում է Նիկոլ Փաշինյանին։ կողմից եմ եկել։ Լավ ճանաչում ենք, Նանե ջան։ Քոչարյանին չեք ընտրի, Չէ, 100% չենք ընտրի։ բայց քոչարյանական եմ դարձել։ Ինչ է եղել, որ Քոչարյանին պիտի ընտրենք։ Լավ չի կառավարում։ Վարչապետը շատ լավն է, շատ Սամվել Կարապետյանը ասում է լավ չի կառավարում։ Սամվել Կարապետյան։ Չէ, 100% չենք ընտրում։ Որ 300 000 աշխատատեղ ստեղծի, Չի կարող։ ձև չենք կարա, համոզենք։ Կառավարությունը ամեն ինչ անում է շատ լավ։ Ամեն ինչ, ինչ որ տեսնում։ Լավ, լավ, մի հարց տամ գնանք։ Գյումրիում քանի տոկոս ձայն ունի Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ կարող ասել։ Ամբողջ Հայաստանում շատ բարձր ձայներ ա ունենալու, շատ բարձր տոկոսներ։ Մերսի շատ։ Սամվել Կարապետյանին ինչի չեք ընտրում։ Ինք Սամվել Կարապետյանին ով ա, որ պիտի ընտրենք, ցավը տանենք։ Ինքը ինչ արե։ Հանրապետության ապագա Ինչ վարչապետը։ արե հայ ազգի համար, ժողովրդի համար։ Գործություն ապագայում Երբեք ես չեմ տեսել այս 300 000 աշխատատեղ։ Բացառվում է ինքը։ 300 000 թալան է տարել է, հայ ազգը թալանել է, այս ազգը տարել է, գնացել է, ցավը տան, բան չի թողել պետությանը։ Նայեք, ինքը ձեր համար Ռուսաստան է լքել, Հայաստան է եկել, քիչ է։ Ինքը արդեն уже поздно, Ռուսաստան уже поздно, давай, թող դա Ռուսաստան։ Քոչարյանի համար։ Ռոբերտ նույնն էլ Ռոբերտ Քոչարյան, նրանք նույնն են։ Հա, մի հորից, մի մորից են ծնված դրանք։ Ազնվություն։ Կապ չունի, նրանք նման են, մի հորից, մի մորից Բա ծնված։ Նիկոլ Փաշինյանից ինչ կասեք։ Նիկոլ Փաշինյան Մի քիչ էլ իրան փնով եք։ Չէ, ինքը բանի բնավորության տեր մարդը, որ ես Նիկոլ Փաշինյանը գիտես որը ասեմ ես, որ ինքը ասեց ուսանող ժամանակ, եկել եմ ես ուսանող եմ եղել, գնացել եմ աշխատել եմ, ֆիզիկական գործ եմ արել, ես որ նեղություն չտամ իմ ծնողներին։ Դες մարդու ոնց կարաս ինքը գյուղի հոգսերով Քոչարյանն էլ է ֆիզիկական գործ արել Ռուսաստանում, չգիտեի։ Ֆիզիկական լավ թալանել է։ Ռոբերտ Քոչարյանը որ համերգ տա, էլի կգաք կնայեք։ Ոնց կանք, ամոթ չի։ Ինչ։ Ամոթ, ամոթ, դες բան, որ կանք իր համերգին։ Իրան պիտի ուրիշ տեղ տանեք։ Դու Նանե Իսրայելյանն ես։ Չէ։ Բա։ Ես ուրիշ լրագրող եմ, նման ենք ուղղակի։ Քոչարյանի համերգին չեք գա։ Ինչի։ Ավելի ուզում ես անպայման ասենք։ Երգել Դուք իրա փոխարեն, մեր փոխարեն դու ասա ինչի չեն կա, էլի։ Չէ, դուք պետք է ասեք, ինձ հետաքրքիր է, ինչի չեք։ Չի հասնում, իրան չի հասնում։ Ինչի։ Էս օդու ջուրն էլ Դուք ով եք, կներեք, էլի, տենց իմանանք, էլի, տենց, հա, page-ը կա, ինչը։ Մենք քեզ հարազատ մարդ ենք, ինչ ես անում, էլի։ Մենք գիտենք, որ դու այդտեղ ձախից գալիս ես, լավ չես գալիս։ Լավ չեմ գալիս։ Ինչի։ Թող կամ խփի, որ ամաչի, չնայած անամոթ է, չի ամաչի։ Սամվել Կարապետյանը ավելի լավ ուժեղ Հայաստան է խոստանում։ Ոխի մինչև մի ուժեղությունը չտեսանք։ Էդ 300 աշխատատեղեն չի, ով էր իրան խանգարում։ Թող ստեղծել այսօր էլ Նիկոլ Փաշինյանին էլ մեզ էլ։ Բայց ինչու եք ինձ հիշում։ Կարաք չհիշեք, Ես ոչ չէ՞։ սիրում ենք, ոչ թե հիշում ենք։ Հայաստանում պատերազմ էր այդ Կարապետյանը որտեղ էր։ Ռուսաստանում էր, հետո ինչ։ Վախի չէր գալիս այդտեղ։ Իրա Բայց ինքը տղերքին բարեգործություններ է արել։ ով ասեց։ Ես եմ ասում։ Մենք էլ ասում ենք ոչ։ Ում եք ասում ոչ։ Ժողովրդին ասում ենք, որ ինքը բարեգործություն բացարձակ չի Բայց արել։ իրենք ասում են մենք 100%-ով անցած ենք։ Իրանք շատ բան են ասում։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի մասին ինչ կասեք։ Դրա մասին ընդհանրապես Ինքը հզոր ղեկավար է Դրա եղել։ մասին ընդհանրապես չխոսենք, մեր ժողովուրդը տեսել է դրա Ինչ եք ղեկավարած։ Հա? Այդքան ծիծաղելի է մարդը։ Ժամանակը ես աշխատել եմ Ինչ եք ոստիկանությունում, ես գիտեմ ինքը ինչ մարդ էր։ Կեղտ է։ Մարտի 1 կեղտը։ Կեղտ։ Քոչարյանը։ Այո։ Բայց ինչ իրավունքով եք այդ մարդուն կեղտ ասում։ Քանի որ աշխատել եմ, տեսել եմ։ Ինչ եք։ Նայեք, Սամվել Կարապետյանը գալիս է, ավելի Մի ուժեղ քցանյան, էլի Հայաստան։ ողբուր նման այդ նկարները փոկա, ինչքան ուզում ես խոսա։ Լավ, ապրեք, շնորհակալ ենք։ Չհամոզեցի էլի ձեզ։ Ինչի համար։ 80% եւ ավելին ընտրում են մեր լեգիտիմ վարչապետին։ Ցավը տանեմ, մնես չի որ։ Ում կընտրի, ամեն մարդ իր խղճով թող ընտրի։ Ժողովուրդը կարծես Չեք այդքան վստահ, կներեք։ Ես վստահ եմ, ես սովորական մարդ եմ, ես ժողովրդի հետ ման եմ գալիս։ Բոլորը Նիկոլ Փաշինյանին են ընտրելու։ Մե ասում եմ 80%։ Ես ժողովրդի հետ շփվում եմ, դուրս եմ կանում, զգում եմ ժողովուրդը ինչ են խոսում, ինչ են ասում, ով ում է ընտրում, ինչքան են սիրում Նիկոլ Փաշինյանին, ինչքան են սիրում խոսքի Սամվել Կարապետյանին կամ բանին։ Ենթադրենք ես ձեր հետ համաձայն եմ, բայց Սամվել Կարապետյանը ասում է ես 100% ձայն ունեմ։ Է թող ասի, լեզուն ամեն ինչը կարա ասի, հո я ասելը շատ քիչ է, я ասելը շատ քիչ է։ Վերցնեմ կամ Չէ, я ասելը շատ քիչ է։ Բացառում։ Ցավը տանեմ, այդ հո Ես էլ ասելով չի։ կարամ ասեմ, ես բանը, սա Սպուտնիկով բանը, արբանյակ թռցնեմ, ելնեմ մոտը, կլինի այդպես բան, հնարավոր է։ Շատ չզբաղեցնեմ, Չի կարելի, բայց չէ։ ես Խորհուրդ կտամ, որպես որ ընդունեք ձեր մեծ եղբայր, այս նկարներից դուք շատ զգուշ եղեք։ Գիտեք խի, չէ։ Զգուշանալու բան չունեմ ոչ։ Հիմա բան մեր նման մարդ կարող է ես չտիրապետեի, չճանաչեի ձեզ, ասեի երեկ դու էս կողմ էր, հիմա թռար պարիսպից այն կողմ։ Կարող է Ինչ եք ուզում, իմ գործն է։ Հասկանում ենք Հանեք ձեր այդ նկարը հանեք, դրանց մի այդ նկարը հանեք, ցավը տանեմ, հա, այդ նկարը հանեք։ Ասեք։ Հանեմ, ում նկարը դնեմ, ասեք։ Մեր վարչապետ գերած սիրուն բան է, մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանի նկարը, որ արժանի է այսօր։ Իրա երկրպագուն չեմ։ Չէ, դու Աստված քո հետ, Աստված քո հետ, դու մի ընտրի։ Իհարկե ոչ։ Ինչի։ Որովհետև Նայեք, մեր ձևով Ռոբերտ Քոչարյան, Սամվել Կարապետյան։ ոչ մեկին, որովհետև առաջի օրվանից կանգնած եմ եղել Նիկոլ Փաշինյանի կողքին, առ այսօր կանգնած եմ։ Նիկոլ Փաշինյանին ու ավելի լավ Չեն հեռացնի, քանի որ ժողովուրդը կանգնած է Նիկոլ Փաշինյանի կողքին։ Այո։ Ասում են 100% ձայն։ Ոչ։ Դե իհարկե այդպես պետք է ասեն։ Պարտվողը միշտ է այդպես պետք է ցույց տա, որ Փաշինյանը հաղթած է։ Այո, հաղթած է, որովհետև ժողովուրդը առաջվանը չէ։ Ժողովուրդը տեսնում է այսօրվա Նիկոլ Փաշինյանի արած գործերը։ Ժողովուրդը տեսնում է, որ այսօր մենք Չեմ տեսնում։ Դարերով երազած հաղթան խաղաղությունը, որը մենք դարերով երազել ենք։ Ինչ գործ ունի արած։ Շատ գործեր, որ մեկը թվարկենք։ Կարևորը, որ մեզ փրկել է Ռոբասերժական կլանից, բացի դրանից մեզ այսօր խաղաղություն է տվել Նիկոլ Փաշինյանը, շնորհակալություն իրեն, փառք ու պատիվ Նիկոլ իրեն։ Փաշինյանի կառավարման ժամանակ պատերազմ ենք տեսել, իսկ Պատերազմ եղել։ Քոչարյանի ժամանակ ոչ։ Պատերազմը Նիկոլ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ չենք տեսել։ Դե իհարկե մենք բոլորս էլ դա գիտենք, այդ ամեն ինչ ինչ ձևով է տեղի ունեցել եւ ով էր այդ ամեն ինչի թիկունքում կանգնած, իսկ պատերազմը Նիկոլ Փաշինյանը չի արել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը այն ղեկավարն է, որը մեզ խաղաղություն է պարգևել։ Ձեր կարծիքով Իսկ հոկտեմբերի 27, մարտի 1, իսկ դրանք ինչ էին, որ Ռոբերտ Քոչարյանի օրոք մենք Նիկոլ տեսանք։ Փաշինյանի արածների կողքը որ դնենք, ոչ մի բան երևի։ Նիկոլ Փաշինյանի դե լավ արածների դիմաց, իհարկե։ Այսօր ասում են դպրոց է կառուցում, մանկապարտեզ, բայց չէ՞ որ սերունդը սկսվում է այդտեղից։ Մանկապարտեզից ու դպրոցից առողջ սերունդ մենք պետք է ունենանք, չէ՞։ Փաշինյանը Գյումրիում քանի տոկոս ունի ըստ ձեզ ձայն։ Ես հուսով եմ, որ Գյումրիում այս մանավանդ այս վերջին իրադարձությունների հետ կապված ժողովուրդը պետք է որ սթափվի եւ բավականին շատ ձայներ հավաքի։